հողը թեթև լինի այս օրենսգրքին եւ մեր ընտրական համակարգին։ Ընտրական օրենսգիրքը չծնված, ընդդիմադիրները թաղեցին։ Օղորմաթասից հետո ինչ էլ ասեին, մահախոսականի պես էր հնչում։ Քահանայի դերն էլ Գյումրիում պարտված օեկականը ստանձնեց։ Հոգևորականները ասում են. Մահը մեկնաբանվում է, որ դա նշանակում է մարդ առանց հոգու։ Հիմա մահացած է այս ընդրական օրենսգիրքը, որովհետև սահմանադրության ոգին այստեղ չկա։ Բայց հանկարծ Հովանես Մարգարյանը դեմ գնաց հոգևորականի սկզբունքներին ու անիծեց քաղաքական մյուս ուժերին ու դա արեց բոլորի աչքերին նայելով։ Ես ասում եմ այստեղ բոլորի նայելով շիտակ ձեր աչքերի մեջ, իմ սիրելի գործընկերներ, վստահեցնում եմ ձեզ, հիշեք, ապրիլ ամսին ես ուխտը բոլորի դեմը չոկելու է։ Ընտրական օրենսգրքի նախագծի հոգեհանգստին կառավարության ներկայացուցիչը եկավ ուշացած։ Դավիթ Հարությունյանի 50 րոպե ուշացումը անընդհատ երեսով էին տալիս։ Այդ ընթացքում ցավակցությունները գալու Սահակյանը ստիպված էր ընդունել միայնակ։ Այսօր առ համարում է ամբողջ խորհրդարանին ընտրական օրենսգրքի քննարկմանը մեկ հոգի ներկա լինելու համար։ Սա անելու բան է։ Ում հետ խոսենք, մենք ինքներս մեզ հետ խոսենք։ Շատ անհասկանալի է կառավարության բացակայությունը։ Եվ պարոն Սահակյան, խնդրում եմ պահանջեք կառավարությունից, որ 100 պատշաճի վերաբերմունք լինի ազգային ժողովի նկատմամբ։ Ճիշտ է, ճիշտ է, բայց գոստիներում է եղել ոչ թե պատճառաբանություն։ Ժամանակ առ ժամանակ լսվում էր մեծամասնության հորդորը. 1-2 րոպե քաղաքական հաճույքի համար ջուրը չգցել ամբողջ աշխատանքը։ Գյումրի, Վանաձոր մայրուղուց էլ հետ գալի վերջո։ Այդ ընթացքում որոշ ընդդիմադիրներ հասցրել էին հանրապետականին մեղադրել մարդագողության մեջ, նկատի ունենալով Վանաձորի ավականու հայտնի սկանդալը։ Պատասխանը ստացան կոալիցիոն գործընկերներից։ Տրոյական ձիու պատմությունը բոլորս գիտենք, չէ՞։ Կարո՞ղ է դուք տրոյական ձիեր եք ստացել ձեր ցանկերի մեջ։ Հիմա զարմացել եք, որ Տրոյան ընկել, հա՞։ Եթե տրոյական ձիերին ստացակ, եթե մի 5 օրեն անցավ չգտակ մեղավորները, սկսելու եք մեկ այդ մեկին անբանական արդեն մեղավոր համարելու ու մի հատ խայտարակ իրավիճակ ելնելու։ Կարող ենք մենք էլ անզոր լինենք ձեզ հաշտեցնելու համար։ Դավիթ Հարությունյանը հոգում վրա հասավ։ Ընդդիմադիրները սկսել էին մասնատել մարմինը։ Պահանջում են հանել սկանդալային դրույթը, որը 2-ից 5 տարվա ազատազրկում է նախատեսում կրկնակվիարկության վերաբերյալ սուտ տեղեկություն հայտնողին։ Հիմա մենք ասում ենք, գիտես, քաղաքացի, դիտորդ, վստահված անձ հարգելիս, եթե դու բողոքում ես, որ տեսել ես մեկը մյուսի փոխարենքը վերկել, մի հատ խորը շունչ քաշի ու մտածի, կարանք այնպես վարվենք, որ 2-ից 3 տարի ազատազրկվես։ Տեսել է, ինչ որ բան սխալ է տեսել, դա նշանակում է, որ պետք է այդ մարդը գնում է, հայտնում է, համարել, որ սույթ հայտարարություն է սարել, 2-ից 5 տարի դատենք, այստեղ նստածներից մեկն ու մեկը, ստեղ այնքան ստախոսներ կան, դատեք։ Շատ դժվար է այսօր այս հիասթափված իրականության մեջ գտնել այնպիսի կամիկաձեների, ովքեր իմանալով, որ 2-ից 5 տարի կա քրեական պատասխանատվության հոդված, կգնան այդ քայլի։ Որոշ պատգամավորներ սա նույնիսկ շանտաժ անվանեցին, պնդելով, որ այդ դրույթով փոխարկման ինստիտուտն է վերածվում։ Նույնիսկ կասկածի տակ դրեցին այն, որ դա քննարկել են 4+4+4 ձևաչափով։ Շատ եք մատի փաթան դարձնում 4+4+4։ Հոգրակը չենք ընկել այդ 4+4 ձևաչափի հետ։ Մեթադենք, որ ամեն ինչ հղում անեք դեպի ընդդիմություն, ի դեպ։ Այսինքն, ես ինչ կամ իմացա, այդ համաձայնագրի մեջ նման բան չկա գրված։ Դավիթ Հարությունյանը ամբիոնին մոտեցավ հենց 4+4+4-ի համաձայնագրի տեքստը ձեռքին։ Կարդաց խնդրահարույց կետը, որ շեշտի, համաձայնագրից չեն շեղվել։ Քննադատում են իրենց կողմից իսկ ստորագրած հայտարարությունը։ Կամ դուք չեք կարդում, ստորագրում եք, կամ այստեղ արդեն այլ քաղաքական խաղ եք վարում։ Պատկերավոր օրինակներ բերելուց հետո Դավիթ Հարությունյանը անսպասելի դիմեց ընդդիմությանը։ Գուցե որոշել են հետ կանգնել պայմանավորվածությունից, ոչ մի խնդիր, բայց պետք է հաշվի առնեն, բոլոր դրույթները շահկապված են միմյանց հետ։ Ուզում եք հետ կանգնել ձեր ստորագրած փաստաթղթից, ցավալի է, բայց պատրաստ եմ դա քննարկելու, բայց մի պայմանով։ Այն ամենը, ինչ բալանսավորում էր այս դրույթը, եւս պետք է վերացվի։ Եթե մենք փոխում ենք, մենք պետք է փոխենք համակարգային։ Հակառակ պարագայում չի լինում պայմանագրով պայմանավորում ենք սրա փոխարեն սա, բայց հետո դուք ասում եք կնի, դուք մեր ուզածը տակ, իսկ հակառակը, այն ինչ որ մենք դրա փոխարեն պետք է տանք, չտանք։ Չի լինի։ Շարունակությունը անորոշ է։ Առաջինից երկրորդ ընթերցում ժամանակ չկա։ Նախագիծը հրատապ կարգով է քննարկվում 24 ժամյա ռեժիմով։ Այդ ընթացքում որ դրույթը կհանեն, որը կթողնեն, ընդդիմադիրներն իրենց քվեարկությունը դրանով են պայմանավորում։ Կվերակենդանանա ընտրական օրենսգիրքը եւ ինչ տեսքով։ Պարզ կլինի չորեքշաբթի։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, Շամիլ Ռադվական։
ինչու իմ գործում է